Acili tarekamlerimin kendimime tebrotsi Bartuhi Bartereshyani anvan artistakan thangaran. Inchu aispisi thangaran gutse avelor shrayutyun e yes kasei voch. Yerpor menk nayum enk haytvi artyok ovker en havortume tsavaliyoren artsanakrum enk vor aisor voch miayn mer yeritasartnere tebrotsakannere nuynisk metseri mi masse moratsel kam chi tsanachum mer iskakan metserin arants voron tsanachelu բոլորովին էլ անհրաժեշտ չէ, որ մենք այսօրվա համաշխարհային աստղերին կամ աստիկներին ճանաչենք, եւ որովհետեւ մեր արվեստը, մեր թատերական արվեստը շատ բազմազան է, մենք այստեղ առանձին անկյուններով ցույց ենք տվել հայ կինոն երկու ստենդներով, վերևում դուք տեսնում եք Սիրանուշից ու Պետրոս Ադամյանից սկսած մեր ամենաերևելի արտիստերին, մինչև Մհեր Մկրտչյան, Արմեն Ջիգարխանյան, այնուհետեւ երկու ստենդներ նվիրված է օպերային արվեստին, մեր բալետներից առանձին տեսարաններ կան, վերևում օպերային արվեստի մեր հսկաների մի ամբողջ աստղափույլ եք դուք տեսնում Հայկանուշ Դանելյանով, Շարատալյանով, Արմենակշահ Մուրադյանով, այստեղ մեր անվանի դիրիժորներով, Մալունցյանով, Ալեքսանդր Մելիք-Փաշայևով, մինչև մեր օրերը։ Այնուհետև Թբիլիսի Արաջ Ստեփան Շահումյանի, այսօր Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկ թատրոնի մասին ստենդ կա պատմող, իսկ այստեղ սկսվում է Գաբրիել Սունդուկյանի անվան մայր թատրոնի պատմությունը, վերևում նրա նշանավոր ռեժիսորները Արմեն Գուլակյան, Բաբիկ Վարդանյան և Վարդան Աճեմյան։ Եվ այս ամեն ինչը, ինչ որ մենք տեսնում ենք, առանձին թեմաներ են, այսինքն մեր երեխաները ամեն անգամ գալիս են, մի անգամ հայ կինոյի մասին, երկրորդ անգամ օպերային արվեստի մասին, մյուս անգամ Սունդուկյան թատրոնի մասին, իսկ այս վերևը դուք տեսնում եք հայ կոմպոզիտորական դպրոցը, այնտեղ մենք տեսնում ենք Մակար Եկմալյան, Կոմիտաս, Կարամուրզա, մինչև գալիս հասնում ենք մեր օրերը դրամատիկական թատրոնի մասին, պատմող Յութեր Ռաշա Ղաբլանյանի անունը կրող Քան Հարիգյանին մեծ առանձնացրել ենք որպես ժողովրդական արտիստի, որտեղ մեծ երախտավոր լինելով հանդերձ, այնքան պարզ մարդ էր, որ լինելով մեր ծնողը և դպրոցի հարևանը, նաև մեր դպրոցի լավագույն բարեկամը, 90-ական թվականների մութ ու խավար տարիներին ձմռանը վերարկուով իմ կաբինետում մենք միասին թատերական ինչ-ինչ գործեր էինք անում և երեխաների հետ նաև իրեն բացեր զգում բեմ բարձրանալու և բեմից հնչեցնելու այն գեղեցիկը, ինչ կոչվում է թատերական արվեստ։ Վլադիմիր Վսրյանը և Էվելինա Շահելյանը նույնպես դպրոցի լավագույն բարեկամներից են, նաև կրթօջախի պատվավոր անդամներ, և մենք սիրով նրանց համար առանձնացրել ենք առանձին անդամներ։ Այստեղ դուք տեսնում եք նաև Ասմունքի հայկական դպրոցը, Թբիլիսիի պատանի հանդիսատեսի հայկական թատրոնը, արվեստի մեր ամենամեծերը բոլոր բնակավանների։